Հայաստանն ու Ադրբեջանը սկսում են իմի բերել բանակցային դիրքորոշումները խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություն սկսելու համար։ Նիկոլ Փաշինյանը Բրյուսելից վերադառնալուց հետո ասել է, թե ինչ է խոսել Ալիևի հետ։ Կառավարության նախորդ նիստում ունեցած ելույթում ես բարձրաձայնել եմ այս առնչությամբ մեր ունեցած նկատառումները և տեղյակ եք, որ ի պատասխան Ադրբեջանի առաջարկների մենք ընդգծել ենք, որ դրանցում մեզ համար անընդունելի ոչինչ չկա, սակայն դրանք չեն ամբողջացնում խաղաղության օրակարգի հարցերը և մեզ համար սկզբունքային նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխիքները, նրանց իրավունքների և ազատությունների պաշտպանությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտումը։ Փաշինյանը էական է համարել համանախագահների մասնակցությունը այս գործընթացին։ Ալիևի հետ խոսել է նաև Փարուխում Ադրբեջանի խախտած հրադադարի ու քարագլխին հայտնվելու մասին։ Կոնկրետ այս թեմայի հետագա քննարկումը ինքս պատեհ չհամարեցի Բրյուսելյան հարթակում, որովհետև խոսքը այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելության պատասխանատվության գոտի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման մասին է, և այս հարցը ավելի շատ պիտի քննարկվի Ռուսաստանի Դաշնության գործընկերների մասնակցությամբ, ինչը մենք անում ենք և կանենք։ Այս թեմայով մեր դիրքորոշումը հրապարակել եմ, ըստ այդմ մենք ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահները միջոցներ կձեռնարկեն իրենց պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումների դուրս բերումը ապահովելու համար։ Ալիևի հետ հաջորդ պայմանավորվածությունը մինչև ապրիլի վերջ սահմանազատման հանձնաժողով ստեղծելն է, այն կունենա նաև անվտանգություն ապահովելու մանդատ։ Փաշինյանի խոսքով ոչ միայն Ադրբեջանն է մտել Հայաստանի տարածք, այլև հակառակը, և որպես հիմք պետք է ծառայեն խորհրդային սահմանները։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներ կան, որոնք գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, կան Ադրբեջանի տարածքներ, որոնք Հայաստանի վերահսկողության ներքո են, և այս հարցերը պիտի լուծվեն բանակցությունների արդյունքներով, բնականաբար դե յուրը հիմնավորված արձանագրումների իրավական նշանակություն ունեցող փաստերի հիման վրա։ Նիկոլ Փաշինյանի խոսքով երկու պայմանավորվածությունների գնահատականը կախված կլինի դրանց իրագործման արդյունքներից, ըստ նրա Հայաստանը առավելագույնը պետք է անի խաղաղ դարաշրջանի բացման համար։ Դավիթ Սարգսյան, ժամկետ լրատվական։